Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք պատգամավորը հայտարարագրել է միազգային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Բացի այդ, հայտարարագրել է նաև երկու բնակարան նույն վարչական շրջանում, որոնց փաստացի տիրապետում է 90 օրից ավելի։ Որպես տարեկան եկամուտ Հակոբյանը հայտարարագրել է 8,234,830 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից։ 2022-ի տարեվերջում պատգամավորի բանկային հաշվին եղել է 935,802 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել է 11,017,000 դրամ։ Հակոբյանը հայտարարագրել է նաև 3,169,126 դրամ վարկի մարման նուղված ծախսեր։